Այսօր Փարվանա հեռուստատեսությունը զանգ ստացավ Թբիլիսյան փողոցի բնակիչ Հենրիկ Մղդեսյանից։ Նրան այս քալին դրդել էր մի քանի ամիսների խնդիր դարձած կոյուղու հարցը։ Վերոնշյալ փողոցի դիտահորը ամեն երեք օր մեկ խցանվում է և կեղտաջուրը հոսում ամբողջ փողոցի երկայնքով։ Նրա խոսքերով էլ հնարավոր չէ դիմանալ այս տհաճ տեսարանին և արևի տաքությունից տարածված գարշահոտությանը։ Պատճառը երեք օրը մեկ կանալիզացիան խոզին շերը գլեսնին, կեղտը գլեսնին, լեսվիկը դուրս դիա, խնդրեմ պայացեք, այդի գայդման, երեխեքը մեջը գայնին, շանհոտը գայնի, լեսվիկը հայատ, երեք օրը մեկ, ամեն օր ես Արզունին Գորոյանին գզանգեմ դը աշխատողներ ու ճամփոր իստիգին, երեք օրը մեկ, երկ օրը մեկ, վերջ արդեն ասի հլը կանչեմ ռայքոմենը եմ կանչե գամգեյոբայենը եմ կանչե Արզունինը եմ կանչե սաղնե կանչել եմ տեսանոր ինչ վիճակ է ամեն օր ինչ են եմ ես վերջ դի հնարամեն են դչե ահա ան վիճակը նկարեցեք քո ես սուտ չեմ խոսի ոչ է կլյավուզակ ինի տարի մի անգամ մե 4-ից տարի մի անգամ է եղել անցել է հա սկսանք 3 օրը մեկ դա բաժաստա բեռնեցեք այնտեղ Հայեցեք կանալիզացիայի մեջ ինչ կա։ Մեկ էլ անգամ նոր կերգնվավ, ես մեսնի տելևիզիոնյան չեմ կանչե, թիլվիզուկը կանչեմ, թողան տեսնիդ ինչ է, ապրելու տեղ եսիք։ Արև նոր գզարգը չէ, կոտը չէ կարնե, կարնեք չէ։ Եթե ես սեխալ եմ, սա սեխալ ես, կլյավոզնիկ ես, ես կոյղագիծը 4 ընտանիքը կոգտագործին, 4 ընտանիքի պրոբլեմ է դիք, 4 ընտանիքը գուկա, Վերնոր գուկայտից դուս կզարգե մեր դեռը։ Ամեն օր Արզունին մարդուն աշխատողներն է գանել են։ Ինձ իքսին դա հնարմերա ինչ են իմ հնար։ Ահա հնար։ Չի՞ դի։ Մեկ ելնե ինչ որ պետք է ես պատրաստ եմ ենել։